Նոյի այգին Արարատի մարզում Խոր Վիրապի վանական համալիրի անմիջապես հարևանությամբ գտնվող նորաբաց հեքիաթային ծաղկային զբոսայգի է։ Այն հաճախ անվանում են Հայաստանի Miracle Garden՝ Դուբայի հայտնի ծաղկային այգու նմանությամբ, քանի որ այստեղ տնկված են հարյուր հազարավոր գունավոր ծաղիկներ և կառուցված են բազմաթիվ ծաղկային կոմպոզիցիաներ։ Գտնվում է քաղաք Արտաշատի մոտ, այգուց բացվում է ուղիղ և վեհաշուք տեսարան դեպի բիբլիական Արարատ լեռը։ Այգին կատարյալ վայր է գեղեցիկ լուսանկարների, ժամադրությունների և զբոսանքների համար։ Տարածքում առկա են հսկայական ծաղկային քանդակներ, օրինակ՝ ծաղիկներից հյուսված պարուհու կերպարը, կամարները, ձևավորված արահետները։ Այգում գործում է նաև բացօթյա սրճարան։ Վայրը հարմար է խնջույքների կազմակերպման համար։ Նոյի այգի մեքենայով Երևանից դեպի Խոր Վիրապ ճանապարհով կարելի է հասնել մոտավոր 40-ից 45 րոպեում։ Այստեղ ասես դրախտավայր լինի, և տպավորություն է, որ Նոյի այգին Արարատի լռության մեջ ծնվել է։ Նոյի այգին հայաստանյան ամենանոր և սիրված տուրիստական վայրերից է։ Այս ծաղկային դրախտը բացվել է 2026 թվականի հուլիսի 19-ին և արդեն հասցրել է մեծ ճանաչում ձեռք բերել։